Ես Մարին եմ 35 տարեկան։ Այսօր ձեզ պատմել եմ ոնց եղավ, որ կուսությունս վաճառեցի։ 17 տարեկան է, երբ ամեն ինչ սկսվեց։ Մեր տան միակ աշխատողը պապաս մահացավ։ Հանկարծան մահ եղավ։ Ու այդ շատ մեծ հարված էր մեր ընտանիքի համար։ Իր մահից հետո մնացինք ես, մամաս ու փոքր աղբերս։ Ես որոշել էի դպրոցը ավարտելուց հետո մասնագիտություն ստանայի ու սովորեի, աշխատեի։ Բայց քանի որ պապան մահացավ, ապրել էր պետք, ընտանիքիս պահել էր պետք։ Ինչի ես պիտի աշխատեի, որտեղ մամաս ուներ առողջական խնդիրներ։ Որոշեցի, որ ինչ-որ միտեղ կմտնեմ ինչ-որ թեթև աշխատանքի սկզբի համար, թող հավաքեմ, որ իմ ուզած մասնագիտությունը ստանամ, մատնահարդար էի, ուզում դառնայի։ Հետո անսպասելի եղավ երկրորդ հարվածը։ Մամաս վատացավ, սկորը կանչեցինք ու տարանք հիվանդանոց, ծանր էր վիճակը։ Իհարկե ժամանակ չենք հասկանում ինչ աստիճան ծանրության մասին է։ Հետո բժիշկը բացատրեց, որ շտապ պետքա վիրահատել ու մեծ գումարի հետ էր կապված այդ վիրահատությունը։ Դե պարզ է, որ մենք այդ փողը չունեինք։ Մենք էլ չունենք այնքան բարեկամություն կամ տենց մեծ շրջապատ, որ չոր մեկից ուզեի, խնդրեի, աղաչեի, չգիտեմ։ Շատ վատ էր վիճակը մամայիս։ Միակ մարդու հետ կարայի խոսեի, կիսվեի այդ իմ դասենց մեկ աղջիկ էր, անունը Անի։ Տենց շատ մոտ չէինք, ուղղակի համեմատած իրար էր, որ կապ կար, շփվում էի։ Զանգեցի իրան հենց բժիշկ ասեց, որ մոտավորապես 1 միլիոնի չափ գումար է պետք։ Այդ մենակ վիրահատությունը դե այնտեղ էլի, արդեն դեղեր, պալատը, խոսքով սա փող էր։ Զանգեցի Անին, եկավ մեր տուն, ոչ ոք չգիտեր։ Պատմեցի, դե խորհրդի կարգով էլ ինչ կարելի անել։ Անին դպրոցի ժամանակ հիշում եմ ոչ մեկ չէր սիրում ու իր մասին խոսում էին, որ ինքը տենց տարբեր տղաներ էլ չէ, տղամարդկանց հետ է շփվում, գնում գալի, ինչ-որ տալի առնում, ավտոներ են իր հետևից տարբեր գնում գալի ամբողջ օրը։ Մի խոսքով վարքից թույլ տենց ասում էին ֆռում է։ Ես տենց չգիտեմ այն ժամանակ թե չի ուզում հավատայի, թե իմ համար կարևոր չէ, մի խոսքով այդ ինձ չէր խանգարում, որ Անի հետ շփվեի, կիսվեի։ Ամենակարևորը այդ փողը շուտ էր պետք, որտեվ ամեն մի օրը իմ մամայի կյանքի համար շատ կարևոր էր։ Անին ինձ չգիտեմ ինչքան է այդ կարելի ասել խորհուրդ, նա տարբերակ ասաց պետքա տարբերակը այդ անես։ Այդ կովս էլ չէր անցնում ինչ ասելու։ Ես իհարկե ոգևորված, որ կա տարբերակ, կարևորը մամայի կյանքը կփրկվի։ Միանգամից համաձայնվեցի, չիմացա ինչ այն սպասվում։ Անին ասեց կուսությունդ վաճառի, դրա համար լավ փող են տալի, ամենակարևոր ինձ փողը, քանի որ վրազ էր պետք, ինքը ասեց մի ժամ, 2 ժամվա պատմությունը զատ փողը կլինի նույն օրը կամ ամենաուշը հաջորդ օրը։ Այդ դատուկ իմանաս փողը կա, ոչ մեկինը չես խնդրի, մամայդ է կփրկես։ Ես ժամանակ էլ չունեցա մտածելու, որտեվ Անին ինձ հարցրեց, ասեց այդ է տարբերակը, եթե ուզում ես մամայդ փրկես, պիտի ծախես։ Դե ասեցի, բա ոնց եմ անելու, ում եմ ծախում, փողը ոնց է լինում, որտեղ է այդ վաբշե լինում։ Ասեց դու ոչ մի բանի մասին մի մտածի, ես կպայմանավորվեմ, կլենք կգտնեմ քո համար, փողը կտա ինձ, դու կգնաս գործդ կանես, փողը կտա, հաջորդ օրը կտամ կբերեմ քեզ փողը կես կտաս հիվանդանոցին։ Անին որ ասեց, ասի բժվել ես, ոխելքը չես գցեն, չես խոսում։ Ասեց դե ամենաարագ փող աշխատելու տարբերակը այդ է։ Չես կարող ոչ մարմնավաճառ դառնաս, ոչ, չգիտեմ, ստրիպտիզ պարող դառնաս, ոչ մի տեղի գործը չեմ վերցնելուց այդքան փող չեն տալու։ Ասի չէի պատկերացնում, չէի հասկանում այդ ինչ է, բայց հենց այդ ժամանակ, այսինքն ես մտածում էի ինչ պետք է անեմ, հələ տարբերակ եմ ասում անի մի հատ ոնց է լինի, ուրիշ բան պիտի լինի, ձև չի տարբերակ չլինի, աշխարհում հո միակ տարբերակ այդ չի։
Այդ ժամանակ զանգ եկավ ու վերցրեցի բժիշկներ։ Ասաց մամայի վիճակը գնալով վատանում է։ Վիրահատությունը պետք է շուտ անենք, ամեն մի րոպեն ու ժամը վայրկյանը հաշված է մամայի համար, իր կյանքի փրկության համար։ Ու առանց փողը վճարելը, այսինքն տարբերակ չկար, ես խնդրեցի ասացի, որ սենց վիճակա փող չկա, ես պիտի ճարեմ, մարդու կյանքի հարց է, արեք այդ վիրահատությունը, կբերեմ, կհասցնեմ, վաղնա մյուս օրնա, բայց անպայման այս քանի օրը կբերեմ, մենակ մամային փրկեք, ես այդ սաղ հարցերը կլուծեմ։ Բժիշկը ասաց, որ տենց չի լինի, ինքը մարկայնով ասացա ես, խնդիր չկա, բայց դա նենց բան է, պիտի վճարում անեք, որ նոր կարողանանք այդ վիրահատությունը օպերացիան անենք։ Բժշկի զանգից հետո Անին միանգամից ասացի համաձայնում։ Ինչա պետք անեմ, ոնց ինչ, սաղ կազմակերպի ես անեմ։ Անին ասեց, դե ես է պիտի խոսամ, կլեն ճարեմ քո համար, որ շուտի մեջ դասավորենք։ Եթե այդ գիշերը լիներ, կանենք, դե չենք մտածում այդքան շուտ կճարենք, գոնե մյուս օրվա վրա, որ մի օր ռազնիցայով փողը հասցնենք տեղ։ Անին ասեց, լավ, ես գնամ այդ հարցերը բանանեմ, կարգավորեմ, զանգեմ իմ ծանոթներին ու մարդ լինի, քեզ խաբար անեմ, ասեմ ուրա պետք գնաս, ինչ հակնել է բան, ամեն ինչին կպիտի ասել, ես վաբշե ոչ մի բանից խաբար չէի։ Ու Անին այդ օրը գիշերը զանգեց, ժամանակ ցերեկ էր։ Գիշերը զանգեց, ասեց ճարելա, ես տեղ այլ ոչ ման չեմ հարցրել ով է, ինչա, չգիտեմ, դաժե փողը չհարցրեցի, ես մենակ ասեցի այդ իմ ուզած փողը ինչքան որ պետք է հիվանդանց այդ մուծումների համար կա լինում, ասեց հա։ Ու ընդեղ ասեցի դե ժամբան պայմանավորվեցինք, ուր պիտի գնամ, ոնց պիտի անենք, ինքը ինձ տեղ ասեց, ժամ ասեց, ու ես դաժե տենց իրա ասեց կեզ իմ շորերից կբերեմ, էլի որ հագնես, ուտև ես ոչ մի բան չունեի տենց։ Վերեց, շորերը տվեց, իրիկունը միջև գնալս, դե տենց մազերս բան սարքեց, տեսքի բերեց, դե խորհուրդներ էլ տվեց, ոնց հա պետք պահել, խոսալ, նստել, հելնել, ու իրար հետ տնից դուրս եկանք, ինքը դե գնաց, ինձ էլ ասեց ուր պիտի գնամ, գնաց հետ իր ասած ժամին, տենց մութ էր կանգնեց, սպասում էի, ավտո եկավ կանգնեց, պատահանը իջացրեց, ասեց Մարին դու ես, ասի հա, ասեց դե շուտ նստի ավտոն, տենց թափով նստեցի ավտոն ու քշեց ինքը, սա խառնվել էր իրար չէի հասկանում, ոնց որ ինչա կատարվում, ուր եմ գնում, դաժե պահ եղավ, որ ուզում էի դուռ բացեի, ավտոյից դուրս գայի, փորձ արեցի, ռեսկիտը տորմոզ տվեց, հատ գոռաց վրես, որ հանգստանամ տեղս նստեմ, ու նորից քշեց տարավ, ու գնացինք, մի հատ ճոխ ուներ 2 հարկանի, լավ հիշում եմ լույսերով, բասեինով, գնացինք դեպի տուն, էլի տան դուռը բացեց, մտա ներս ու փակեց դուռը, մնացի տան մեջ մենակ ես։ Դու մի ասա, պարզվեց այդ ոչ թե հենց ինքներ ու ով որ առել էր կուսությունը, սա ճիշտ պիտի առներ, ով որ պայմանավորվել էր, այլ իրա շոֆերն էր։ Գնացի, էլի ներսից է շատ ընտիր մի հատ տուն էր։ Սենց շիվարած կանգնել էի, չգիտեի ինչ անեմ, գնամ առաջ, ինչ որ մեկը գալու է ինձ տանի, դիմավորի, թե ինչ անելու։ Մնացել էի տենց դռան մոտ, մեկ էլ դիմացի դուռը բացվեց, նա բիձա դուրս եկավ։ Ondur զուզվելի, հաստվզով, փորով։ Եկար Ազիզ, ասի բարև ձեզ, բարի ինչ մի բարև ձեզ բան ձևական, արի կյանքս։ Եկավ ձեռիցս քաշեց, տանի որ զալը էր, սենյակ էր, չգիտեմ դե սկզբից ուր էր տանում։ Ձեռիցս քաշեց, տարավ զալ, բան արը, վիսկի լցրեց, բախում ենք իրար հետ, ասի չէ, մոռացել էի Անին, որ ասել էր պիտի խմեմ, թուլանամ, ինքը ինչ ասի ես տենց անեմ, իրան պիտի սենց ասած հնազանդվեի էլի։ Դե ասի չէ, հետո հիշեցի Անի խոսքերը, ինքը մի հատ էլ է բա խմի, արդեն սենց բան էր, խստի մեջ էլի։
զզվելով խմեցի մի քիչ ու ինքը արդեն քիչ-քիչ սկսեց ինձ սախոտվելը, ձեռները սկսեց արդեն ոտներից դնել, տենց, հետո ես ինձ հուշտ էի լինում, ձեռը բան արեցի, վերցրեցի ոտից վրից, դրեցի սենց մի կողմ, ինքը բա ինչ ես կեզ ձև տվել, յանի, ինքր դու էլ չես ուզում, դոտե արդեն հիշեցի նորից անի խորհուրդները ու հիշեցի ինչի համար եմ եկեմ, հետո սկսեց վիզս պաչելը, սենց մի քիչ հուշտ եղա, ինքը մի հատ էլ լցրեց դե, մի հատ խմենք, որ շազից ես գիշերը լավ կայֆավատ ենք ելնելու իրար հետ, խմեցի, հետո արդեն սկսեց ձեռները դոշերից տանելը, այդեղ վաբշե դուրս չեկավ ու իրան բրթեցի, հետո ինքը գժվավ արդեն, բա վատես աղ չի, մորացել ես խեսեք եստե, ես փող եմ տվել, որ մորդ վիրատեմ, բայց դրա դիմաց պիտի ես գիշեր կվուրով ասեց, իհարկե, լեպեր շավարի, ինչ պիտի անի իմ հետ, դե որ մամայի անունը տվեց, մամային հիշեցի ու սրտս ոնց որ տրոքվեց, աչքերից հարցունքներ որ գնում էին, դե իրան պարզ այդ հետաքրքիր չէր, համել նեղվեցի, որ անին իրան ասել էր ինչ-ինչոց հա, ես չի մտածում, որ գիտի ինքը, հետո տե որ սկսեցի լացելը, ինքը բա լավ սիրուն ջան հանգստացի, սաղ լավ ալնելու է, սա գնանք սպալնի չմտատես, սա նենց լավ գիշեր ալնելու երկուսիս համար։ Ու տե ձերից ես քաշեց, մենք բարձրացանք վերև երկրորդ հարկ, սպալին ընդեղ էր։ Սպալին ընդեղ էր, ինքը սկսեց արդեն հանվելը, ես ինձ կանգնել էի, չգիտեի ինչ պիտի անեմ էլի, ես է պիտի հանվեմ, թե ինքը ինձ պիտի հանի շորերս, ոնց է լինում։ Ինքը որ հանեց, եկավ արդեն սկսեց իմ շորերը, պաչում էր, համել հանում էր շորերս, ես ինձ առած կանգնել էի, հետո ասցի հել եմ խմել ուզում, մտև մտածում եմ մի քիչ խմեմ, թուլանամ, ոչ մեն չզգամ, ասի խմելու բան կբերես էլի, հա, կբերեմ, դու մնացածն էլ հանի, հեսա գալիս եմ։ Ինքը իջավ ներքև, ես գնացի բաղնիկ, որ մտա բաղնիկ նայեցի հայելու մեջ, այդ պահը շատ լավ եմ հիշում։ Զզվանք ապրեցի, տահաճություն էի զգում, ինձնից, սաղի, վաբշե, ինչ կար շուրջս, ես աշխարից, ոնց որ մեկ էր դարել, մերն է այդ պահին չգիտեմ, ինչ էլներ արդեն էլ պետք չէր, մենակ ուզում է այդ պահը շուտ անցներ պրծնեի գնայի տեից, որ մի վարկյան ավել էլ հետո չմնայի, այդ մտքերի մեջ էի, որ հայլու մեջ էի նայում ինձ, մեկ է դրանձեն եկավ, ինքը արդեն հասկացա, որ եկել է սենյակ, բարձրացել է վերև։ Այդ դուրը ծեծեց, ասեց, ինչ եղար աղջի, շատ պիտի սպասեմ, պրծի արի։ Արագ արդյունքներս մաքրեցի, մազերս դզեցի ու դուրս եկա բաղնիկից, ինքը խմելու բան էր բերել, լցրել էր, տվեց խմեցինք, բա այսօրվա մեր կայֆոտ գիշերվա կենացը խմենք, խմեցինք, ինքը արդեն բաժակը տենց վերցրեց ձեռիցս, դրեց մի կողմ ու սկսվեց արդեն քսմրտվել, պաչել, դե ձեռները տարավ սաղ տեղերիս մարմնիս, ոտերով, դոշերով, պաչելով, դա արդեն ոնց որ ես այդ խմիչքը լավ չէր ազդեվրես, թե չգիտեմ ինչ էր, ոնց որ սկսեցի նորից իրան թեթև բրթելը, գժվավտ եմ, այդ չրպեց, այդ չրպոցից ընգա տեղերի վրա, ինքը տես սկսեց արդեն գազանի պես վրես հարցակվելը, ընգա վրես, լիվուսը տրուսիկս էլ հանած չէր, քաշեց եմ, որ արդեն պոկելու աստիճան այտենց գազանավարի քաշում էր, դաժը թմեր չէր հասկանում ինչ անում, սկսեց արդեն ինձ քաշքշելը, ոտերս բացեց ու դե մտցրեց, շատ ցավոտ էր, որ ցավից այդ զզվելի, շատ զզվելի էր ինքը, համ ինքն էր զզվելի, համ երևույթը ցավոտ, ահա որ ձևի սկսեց անել է ինձ,
ու ինչքան ես այդ ցավից տնքում էի, ինքան ավելի սենց արագ էր անում, ավելի էր ղզղնում։ Չէի հասկանում, դաժե ավելի ինքնա ցավացնում, թե այդ պիտի ցավոտել են։ Մի խոսքով ես այդ բան ոչ մի չէի հասկանում, մենակ զգում էի, որ աննասունի պես մտցնում անումա։ Մի խոսքով ամեր դաժե չէի հասկանում այդ ինչքան վաղտա որ անումա 2 րոպեա, մի ժամա, կես ժամա, 5 րոպե բան չէի հասկանում։ Մենակ հիշում եմ այն պահը, որ ես արագ որ գնում էի բաղնիկ, ինքը կողքս ընգատ էր խռցնում էր, ես արագ բաղնիկ եմ գնացել ու բաղնիքում արդեն տեսա, որ ոտերիս արանքը արնոտ ինչ-որ արնանման ինչ-որ բան էր։ Դե վախեցա, որտեվ դե այն ժամանակ չգիտեի ինչ ախի է, պիտի տենց լինի, թե չէ, կամ չգիտեմ, նորմալ է, որ այդքան է եղել, թե չէ։ Արագ սրբվեցի ու գնացի շորերս վերցնեմ լիֆտ ռուսիկ բան շուշուտ վերցրեցի, հագնվեցի ու դուրս եմ եկել, դաժե չեմ հիշում ոնց եղավ, ոնց դուրս եկա, ոնց եմ գնացել։ Ես չեմ հիշում այդ գիշերը ոնց եմ քնել вообще։ Ու երբ եմ քնել, ոնց եմ քնել։ Մենակ հիշում եմ, որ արդեն հաջորդ օրը արթնացա, գլխացավով էի ու այդ գիշերվանց իմ կյանքը լրիվ փոխվեց։ Ես այդ ճանապարհով գնացի, որտեղ ես էլ ուրիշ ընտրություն չունեի անելու այդ գիշեր, մաման մահացել էր։ Ու ես սկսեցի արդեն այդ գործով զբաղվել, ու անին խնդրեցի, որ ինձ օգնի, որտեղ ամեն դեպքում հələ ոչ մեկին չէի ճանաչում, մենակ այդ մարդն էր եղել։ Սկզբի մի 2 հոգու անին արդեն օգնեց, հետո այդ երկուսով արդեն մնացածին ես կարեցա, ասենց ասած կպցնել։ Տենց սկսեցի փող աշխատել այդ ճամփով ու աղբորս էլ պահել։ Դե մենակ ինքն էր մնացել, իր համար էի ոնց որ աշխատում այդ փողերը։ Բայց աղբերս երբ որ մեծացավ, տարիներ անցավ, սենց ինձ երես թեքեց։ Սաղին կորցրեցի։ Պապային, հետո մամային, հետո աղբորս։ Եթե ինքը ինձ հիմա լսում է, ես ուզում եմ իրան ասեմ, որ ես իրան շատ եմ կարոտել ու ես շարունակում եմ իրան սիրել։ Իսկ բանը բարեկամների մասին դել չասեմ, վերջին անգամ մամայի թաղման օրը տեսանք, եկել էին, դրանց հետո ոչ մեկին ոչ տեսել եմ, ոչ խաբար կա, ոչ կապ կա, իրանք իմացա, որ մի խոսքով ականջները ընկել էր, իմացել էին, դե դժվար չէր իմանալ սաղմել, ասում խոսում էին, շերկախներ մնացել։ Դու երես թեկեցին, այդ ինտեղը նորմալ է, որ տենց է պիտի լիներ, ու այսքան ես իմ հարազատ մարդկանց կորցնելով, ինձ կորցնելով, սխալ ճանապարհ գնալով, ամեն ինչից զրկվելով, ես ուզում եմ խորհուրդ տալ, որ ինչքան էլ ծանր դժվար վիճակի մեջ լինեք, հաստատ ուրիշ տարբերակ կլինի։ Այդ պահին դժվար է մտածել, որ կա այլ ճանապարհ, այլ ելք, թվում է թե վсё աշխարհը բրծավ, փուլ է եկել, այդ միակ տարբերակն ամենահեշտն է, չէ, այդ ամենադժվարն է։ Հետո հետ կանգնելն էլ է շատ դժվար։ Ճիշտ ասում են նախկին մարմնավաճառ չի լինում, բայց ես ուզում եմ իմ օրինակով ցույց տամ, որտեղ ես որոշել եմ ու հաստատ գնալ եմ դեպի դրան, որ այս ամեն ինչին վերջն է։ Այն որ ասում են, որ այս փող աշխատելու շատ հեշտ ճանապարհ է, այդ вообще տենց չի։ Դու լիքը բաների միջով ես անցնում։ Չեմ ուզում շատ խորանամ, շատ մանրանամ, ինչեր կարան քո հետ անեն, անասունի նման վարվեն։ Միակ պատճառը, որ ես պատմում եմ, այն է, որ ուզում եմ ցույց տամ իմ օրինակով, խորհուրդ տամ, ոնց կուզեք հասկացեք, չգիտեմ, ես չեմ ուզի ոչ մի աղջիկ այս ճամփեն բռնի։ Ցանկացած դեպքում հաստատ կա տարբերակ։